կուսակցության ներկայացուցիչից ենք պահանջում, մեր բոլոր կուսակցության ղեկավարներից ենք պահանջում, որ առանց մեր կարծիքը հաշվի առնելու մեր մասով որոշում են կայացնում, սահմանադրություն են փոխում։ Մենք տեսել ենք սահմանադրության փոխելը, առանց ժողովրդի նախագահ ընտրելը, մեզ ինչ օրի է հասցրել։ Նույն սխալը չթողեք կրկնվի։ Հետո ասում, զիբիլից հացը կվկլան։ Վախչինը շատ տղանա կարող է թե չի տեղ։ Չինից տեսնասեն են ցեպ կապած վնկացած։ Մեր վիճակը տիանան, ասում, ասում ահու պիտի տա, ասում են Արկադի Ղուկասյանը աղի հանքոն է։ Իսկ էլ ասում 30 տարի պատերազմ ցորեն պոկը, ցորեն պոկը հանդիսացալ է Արկադի Ղուկասյանեն սեփականությունը ամիսը 30 միլիոն դրամով տված է այդ պետությանը։ Սա պերբատը Օգանովսկունն ալալ, Ջաբրայիլը պոլկը Վանոյն ալալ, այսինքն խնդիրը վերնա, եթե մուկոնեք այս ինֆորմացիան, բերեք վախիկ վեճ, բարձրաձայնիկ տեսնանք, դա կա թե չկա։ Այս պահին ոչ մինի մեղադրում չենք, ասում եք դուք սա եք գիտում, հետաքրքրված եք, գիտացեք, դա կա թե չկա, ինտերնետային սոցիալական ցանցերում մեկնաբանությունները արեք, ժողովուրդ չկա, դուք սխալ եք իմացել, կամ ժողովուրդ կա, ձեր ցավը տանի, որ այսքանը բարձրաձայնել եք։ Իմ ասածս, իմ պահանջս այսօր էդ է։ Ուստեից չեմ գնալու, մինչև այս հարցերի պատասխանը չլսեմ։ Պարոն Սարգսյան, այստեղ հավաքված, դուք ներսում էիք, ներսում հնարավորություն էր ստեղծվել, որպեսզի դուք կապվեիք Արցախի նախագահի հետ ձեր ձևավորած 10 հոգանոց խմբում։ Ինչու դուրս եկաք և այստեղ այլ հայտարարություններ արեցիք։ Մենք չենք ձևավորել այդ 10 հոգին, այդ 10 հոգին առաջարկությունը եղել է այն գլխից իրանց մասով, մենք էլ մարդու իրավունքների պաշտպանի, մի րոպե խոսում, մարդու իրավունքների պաշտպանի, չերես մարդու իրավունքների պաշտպան, պայմանավորվածություն ենք ձեռք բերել, որ ժողովուրդը մտնում են շենքի հայատ, ակուրատնի, ես էլ հայտարարել եմ, խնդրել եմ, պահանջել եմ, ոստիկանական համակարգին խնդրել ենք, որ մեր դեմը կայնեն, որպեսզի շենքին ոչ մեկ մոտիկ չգնա։ Ընդամենը մտնենք, այդ 10 հոգին իր հետ հարց ու պատասխան անի, որպեսզի մենք էլ ենք ուզում, որ հարցերը նպատակային լինի։ Ոչ մեկ դուրս եկանք նրա համար, որովհետև ժողովուրդը պահանջեց, որ 10 հոգին ներսը չլինի, մնացածը դուրսը։ Ես իմ հարցս այստեղից կուղղեմ, եթե մի տեղ էլ թերանամ, կասեմ, անոկա, օգնի։ Վերջ։ Հատե դրա համար դուրս ենք եկել։ Այսինքն ոչ թե նախագահը ձեզ չի ընդունել, այլ դուք եք որոշել դուրս գալ։ Ավելի շուտ, ի տարբերություն նախագահի, մենք որոշել ենք, որ ժողովրդի կողը լինենք։ Քո հարցի տտետես պատասխանեմ։ Շատ եմ շնորհակալ։ Նա ոստիկանների հարցում մտո, բրա։ Ասա հանցագործների ապահովում է ռեժիմը, հատետը, գնացեք բռնեք բերեք։ Մի հատ ցույց։ Այ ես սաղ կյանքում ցույց մտո։ Ես տամ, բրա, ես տամ։ Մի րոպե սպասի։ Որտեղ նստած հանցագործներն։ Լոխ մի խումբն, մի խումբ։ Ընկեր Ստեփանյան։ Խոսքս վերաբերում է մարդու իրավունքների պաշտպանի։ Խնդրում փոխանցեք մեզ նախագահի պատասխանը։ Մենք պատրաստ ենք մեր հարցերը ուղղել այ այստեղից, այ այս ձևաչափով։ Հենց հիմա ոնց որ խոսում եմ, ժողովրդի կողը կայնած, ժողովրդի միտքն էլ արտահայտելու ենք։ Եթե որևիցե մեկն էլ հարց ունենա, այդ տվյալ մարդն էլ է արտահայտելու։ Այն գլխից որ ասել ենք 10 հոգի մտնեն, դուք էլ հել եք, նստենք ժողովրդի ներկայությամբ, խոսանք։ Չեք համաձայնվել։ Հիմա արդեն այս ռուպորը հերթով ստե ով ինչ հարց ունի, մենք ընտրել էինք նպատակային հարցեր, բայց հիմա արդեն պիտի բոլոր հարցերին պատասխանի։ Իսկ ես պահի սպասում ենք, ընկեր Ստեփանյան, հել եք, պատասխանեք։ Նախագահի կողմից ինչ պատասխան որ ստացել եք, փոխանցեք ժողովրդին։ Ձեզ ենք սպասում։ Անե, են ասկնայի։ Են ասկնայի։ Է ժամանակ։